Եվրահանձնաժողովը Հայաստանի տրամադրած COVID վկայագիրը կընդունի այնպես, ինչպես թվային վկայագիրը։ Հայաստանը միացել է Եվրամիության համակարգին։ Պաշտոնական Երևանն էլ իր հերթին համաձայնել է եվրոպական երկրներից զբոսաշրջիկների ընդուներից ճանաչել Եվրամիության թվային վկայագրերը։ Խոսքը անհատական QR կոդի մասին է, որը քաղաքացին ստանում է պատվաստվելուց հետո։ Այս պահին 4 մայրցամաքներից 45 երկիր է միացել Եվրամիության COVID վկայագրերի թվային համակարգին։